Մինչև 2023-ի սուբվենցիոն ծրագրերով նախատեսված շինաշխատանքների մեկնարկը Արարատի մարզում շտապում են ավարտին հասցնել նախորդ տարվանից կիսատ մնացած գործերը։ Սուրենավանում ցուրտ եղանակը փողոցների երկար սպասված բարեկարգման աշխատանքներին չի խանգարել։ 2022 թվականին Արարատի համայնքապետարանի հետ կնքվել է շուրջ 130 միլիոն 848 հազար դրամի պայմանագիր, որը պետք է իրականացվի Սուրենավան համայնքի 5 փողոցների ասֆալտապատման աշխատանքներ։ Ծրագիրը երկու փուլով է իրականացվում, արդեն աշխատանքների վերջին են հասել։ Սա Ասպանդարյան փողոցն է, 315 մետր երկարությամբ։ Կառուցել են մայթեր, սիզամարգեր, տեղադրել նոր բազալտե եզրաքարեր։ 55%-ը կառավարության, 45%-ը համայնքի ներդրումն է։ Որ հիմա նայում ենք, հիանում ենք էս արած դրածից։ Մենք սենց բան չենք տեսել Սուրենավան։ 76 թվից եկել եմ ըստեղ, սենց բաներ չեմ տեսել, բացի քանդուքարից։ Շինաշխատանքներին ամենօրյա ռեժիմով հետևել են այստեղ ձմեռած արագիլները, իսկ նորակառույց ճանապարհով առաջին երթևեկողներից մեկը 6-ամյա վարորդ Մարտինն է։ Գոհ է, իր մեքենան հիմա ավելի արագ ու անխոչնդոտ է սլանում։ Հիմա էլ լավ քշել է մեքենաստեղ, թե այն ժամանակ։ Հիմա տարիներով անտեսված բնակավայրում փոփոխություններին ոգևորությամբ են վերաբերվում։ Սա համայնքում իրականացվող միակ սուբվենցիան չէ։ Տևական ժամանակ Սուրենավան բնակավայրում որևիցե բարեփոխումներ չեն իրականացվել, որքան որ այս մեկ տարվա ընթացքում բնակիչների, այսպես ասած, երազանքն է եղել, որ Սուրենավան համայնքը լինի գազաֆիկացված։ Շատերը կարող եմ ասել, որ չեն հավատում, որ Սուրենավան համայնքում վերջապես ունենանք գազ։ Երազանքն արդեն շինարարական փուլում է։ Երբևէ կապույտ վարելիք չտեսած Սուրենավան, Արմաշ ու Երազ գյուղերը կգազիֆիկացվեն։ Որ ընդհանուր երկարությունը 16200 գծամետր է, ընդհանուր արժեքը 347 միլիոն կարծեմ։ Երկու փուլով է նախատեսված, առաջի փուլը 9800 գծամետր, երկրորդ փուլով 6600 գծամետր երկարությամբ մայրուղային գազատարներ են անցկացնում։ 400 միլիոն սուբվենցիոն ծրագրով 23 և 24 թվականներին նախատեսված 400 միլիոն դրամ, որից 200 միլիոնը պետք է կատարեն 23 թվականին, դա ներտնտեսային ցանցերն է։ Որ ջրի կորուստները կրճատվեն եւ ռոքելի հողատարածքները ավելանան, պետություն համայնք գործակցությամբ ռոքման ցանցի բարելավման աշխատանքներ են իրականացվում։ Նախատեսվում է 20 բնակավայրում կառուցել շուրջ 30 կիլոմետր ռոքման ջրագծեր։ Այս պահին մենք գտնվում ենք Արաքսավան բնակավայրերում, ենթածրագրի շրջանակներում նախատեսվում էր շուրջ 5 կիլոմետր 3 բնակավայրում կառուցել ռոքման ցանցը։ Միայն այս ենթածրագրի արժեքը 160 միլիոն դրամ է, աշխատանքներն ավարտին են մոտենում։ Հաջորդիվ մյուս բնակավայրերն են պետք է հասցնեն մինչև ռոքման սեզոնի մեկնարկը գործն ավարտել։ 2023-ին ևս 1 միլիարդից ավելի ռոքման ցանցի արդիականացման աշխատանքներ են նախատեսված։ Մասիսում էլ ավարտական փուլ է մտել 3-րդ մանկապարտեզի կառուցումը։ Շուտով 120 երեխա այստեղ կանցկացնի օրվա մեծ մասը։ Առանձնանում է դրանով, որ ինքը տիպային մանկապարտեզը արագ կառուցվող կոնստրուկցիաներով է դա կառուցվում։ Ընդհանուր ծրագրի արժեքը 276.5 միլիոն դրամ է կազմում։ Մանկապարտեզը Հայաստանում դեռևս բացառիկ է, թեթև կոնստրուկցիաներով է կառուցվում, նաև սեյսմակայուն ու անվտանգ է։ Տարածքի բարեկարգումը շուտով կմեկնարկեն, այս անգամ խոշորացված համայնքը իր միջոցներով։ Ռոզա Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։